Բարև բոլորին, ծերեդ եմ ես Անժելան, եւ այսօր իմ հյուրն է Անին։ Ողջույն, ես Անին եմ։ Քանի որ դպրոցները մոտենում են, այսօր Անին հետ որոշեցինք նկարել Back to School video։ Վիդեոյի առաջին մասը կարող եք տեսնել իմ ալիքում։ Անի ալիքի հղումը գտնվում է ներքև նկարակության հատվածում։ Այս վիդեոյի վերջում ձեզ սպասվում է մրցույթ, դրա համար նայեք վիդեոն մինչև վերջ, որպեսզի իմանաք մրցույթի կանոնները։ Ձեզ մաղթում ենք հաճելի դիտում։ Պատրաստում ենք կոնֆետի տեսքով գրչադուկ։ Ունենք այսպիսի վարդակույն գդոր, մեջտեղ դնում ենք մի քիչ հաստ սպիտակ գդոր և վերևը սոսնցում ենք և ձալում ենք սենց։ Նույնը անում ենք ներքևում։ Ցեպը դնում ենք մեջտեղը, սոսնցում ենք երկու կողմերը և բացնում ենք իրար։ Այս երկու կողմերը էլի փակցնում են գիրար։ Ռեզինով կապում ենք երկու կողմերը և վերջ։ Զարդարում ենք այս բաժակը մատիտներով։ Նմանատիպ սկոչի վրա նկարում ենք սրտիկ։ Կտրում ենք և պակցնում ենք բաժակին մեջտեղը։ Սրտիկին շուրջը նկարում ենք գետեր, սենց, Հանում ենք սկոչը, մատիտները զարդարում ենք վարդերով, սպունկը դնում ենք բաժակի մեջ, և մեջը դնում ենք այս զարդարված մատիտները։ Կանաչ տղթեր կտրում ենք սենց, և դնում ենք պաշագի մեջ։
Պատրաստում ենք այս նոթատետրը մատիտի տեսքով։ Այս տետրակը կտրում ենք մեջտեղից, վրան պակցնում ենք այս տեղին տուղթը, այս հատվածը կտրում ենք սենց, վրան պակցնում ենք և այս հատվածում պակցնում ենք այս նարնջագույն տուղթը։ Տետրակին ծայրը ներգում ենք սև, կանոնով գծեր ենք գծում և վերջ։ Ահա եւ վերջացրեցինք մեր DIY-ները։ Անժելա, իսկ հիմա ասա մրցույթի կանոնները։ Ուրեմն մրցույթի մասնակցելու կանոնները հետեւյալն են։ Առաջինը՝ բաժանորդակրվեք իմ ալիքին եւ Anidiy ալիքին։ Երկրորդ՝ այս վիդեոյի ներքևում գրում եք կոմենտ, թե մասնակցում եք մրցույթին, նաև գրում եք ձեր Ֆեյսբուքյան կամ Ինստագրամի անունը, որպեսզի ես իմանամ, թե ոնց պետք է կապնվեմ ձեզ հետ։ Անժելա, իսկ երբ ես հայտարարելու մրցույթի հաղթողին։ Ուրեմն իմ հաջորդ վիդեոյում, որը լինելու է էլի back to school վիդեո, այնտեղ կհայտարարեմ հաղթողի անունը։ Մնաց պարզենք, թե ինչ ես նվիրելու հաղթողին։ Ուրեմն հաղթողին ես նվիրում եմ այս սիրուն շաքարի տեսքով կրճադուպը, այս մատիտի տեսքով նոտատետրը և այս սիրուն բաժակը զարդարված մատիտներով։ Դե ինչ այսօրվա համար այսքանը։ Կհանդիպենք շատ շուտով։ Ուրեմն ուզում եք իմանալ մենք որտեղ ենք նկարել ու հետո։ Այստեղ։ Բարև բոլորին, ձերերդ եմ ես Անժելան և այսօր իմ հյուրն է Հանին։ Այդ դասը հերոկնա։ Մի քիչ գնա։ Okay. Ողջույն, ես Անին եմ։ Ուրեմն հասանք հյուրասենյակ։ Քեզ առաջին մասը, քեզ նաև բարձրացնում եմ։